KI աղբյուրները կարող են լինել մեծ ու էլ ավելի մեծ, մենք փորձեցինք շատ պարզ և հստակ մեխանիզմ ստեղծել, որպեսզի իսկապես լինի մաքսիմալ պրոֆեսիոնալ և տրանսպարենտ ձև այդ քննարկումների որոշելու առաջ։ Դուք իմացաք, մենք հայտարարեցինք, որ օրինակ Չոպար խամատվան միացավ այդ էքսպերտների շարքին, նաև որտեղ համաշխարհային տարբեր մասեր կան։ Առաջին էտապը բոլոր նոմինացիաները, որը մենք ստանում ենք, իսկ այս տարի թիվը այստեղ կա, չսխալվեմ, բայց 600-ին մոտ է, հա՞, 558 է, նայում են այդ մասնագետները, այդ փորձագետները և պատրաստում են մի ցուցակ, որը մոտավորապես 25-ից 30 այսպես long list է, երկար ցուցակ։ Դրանից հետո չի բացառում, որ որևէ մեկը, ովքեր առաջադրվել են, կարող է լինել։ Դրանից հետո այդ 25-30 հոգին արդեն ներկայացվում են ինքը հենց selection committee-ին, ընտրող հանձնաժողովին, որտեղ հիմնականում Նոբելյան խաղաղության մրցանակի դափնեկիրներ են, որոնք իրենք են ընտրում։ Ընտրում են ըստ 3 կետերի, չափանիշների, անցյալ տարի Երևանում բոլորը տեսակ այդ բառերը, հայերեն, անգլերեն, ռուսերեն, ուզում ենք ֆրանսերեն, բայց ֆրանսերեն ուղղակի նույն ձև է գրվում շուրանդերեն, դրա համար չկարողացանք անել։ Courage, commitment, impact, նվիրվածություն, խիզախություն, ազդեցություն։ Եվ այդ 3 տվյալներով արդյոք եղել է նվիրվածություն, արդյոք եղել է խիզախություն և արդյոք կա ազդեցություն, որը ինչ-որ ավելի երկար ժամանակում և ոչ թե տվյալ կետում, տվյալ պահում բերում է հումանիտար և հումանիստական օգուտ։ Ըստ այդ 3 չափանիշների որոշվելու են թե 3-ից 5 ֆինալիստներ, թե 1 դափնեկիր։